Այսօր ժամը 11:30-ի սահմաններում զինվոր է վիրավորվել ադրբեջանական ստորաբաժանումների կողմից արձակված կրակոցից։ Դեպքը տեղի ունեցել սահմանի Գեղարքունիքի մարզի, մասնավորապես Կուտ գյուղի մարտական դիրքերի ուղղությամբ։ Բասկի հատվածում հրազենային վիրավորում է ստացել շարքային Գառնիկ մնացականի Աբրահամյանը, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազենյանը 5-րդ անգամ չի ընտրվել ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնում։ Նիստի հենց մեկնարկին Ղազենյանը վեճի է բռնվել հանձնաժողովի անդամների հետ, ապա հեռացել դահլիճից։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ստիպված էր արձանագրել հարգալից դրսևորումներով էլի լքեց խրամատը ձեր բարբաշանում օգտագործում, այսինքն Հայաստան դաշինքի ղեկավարի, դուք խոսեցիք 11 թվականի իրողությունների, ես արձագանքեցի, որ դա խիստ անհրաժեշտ է նաև մեր հանձնաժողովի վերահսկողական գործընթացների տեսանկյունից, հիմա մենք կոնկրետ չենք կանգնած ենք այս դիրքում, որն է լուծումը, կամ պետք է անդիմությունը սկսի երկխոսություն իշխանության հետ, որտեղ դոնթի բանաձևը կներեք շանտաժի բանաձև չմեռանք ասելով։ Բայց պարոն Ղազենյանին անդադ պարոն Ռոբերտ Քոչյանը երբ ներկայացնում է, անդադ շանտաժ է պարտադրում կոնկրետ մեր հանձնաժողովին։ Հիմա ես վերջում գուցե ինչ-որ առաջարկով հանդես գամ, դրա համար կխնդրեի, որպեսզի դուք չլքեք մարտի դաշտը։ Ի վերջո հանձնաժողովը կրկին Ղազենյանին չի ընտրել փոխնախագահի պաշտոնում։ Հայաստան խմբակցությունը հնարավորություն ունի 6-րդ անգամ առաջադրել նրա թեկնածությունը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովին կներկայացնի զինված ուժերի բարեփոխումների վերաբերյալ հայեցակարգ։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը հայտնել է, թե պաշտպանության նախարարության պաշտոնյաները աշխատանքային քննարկման ֆորմատում կներկայացնեն բարեփոխումների վերաբերյալ հայեցակարգային տեսակետները։ Դա նախատեսվում է մոտակա 10-12 օրվա ընթացքում, նշել է Քոչարյանը։ Արդարադատության նախարարությունն իր առջև նպատակ է դրել մաքրել դատական համակարգը կոռումպացված դատավորներից։ Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանն այդ մասին ասել է Արմենպրեսի հետ զրույցում։ Նախարարի խոսքով դատական համակարգի անկախության և նրա հանդեպ հանրության վստահության ամրապնդմանը միտված գործիք է լինելու նաև վեթինգը։ Առկա օրենսդրական կարգավորումները, սակայն, թույլ չեն տալիս նոր ներդրվող կառուցակարգերը գործածել նախկինում ծագած իրավահարաբերությունների նկատմամբ, ուստի ծառացած խնդիրների լուծման նպատակով իրականացված ասվում են համապատասխան աշխատանքներ, նշել է նախարարը։ Արցախի մարդյուրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը Ադրբեջանի Զինուշի կողմից քաղաքացիական անձանց սպանությունների դեպքերով զեկույցի փակ տարբերակն ուղարկել է միջազգային կառույցներին։ Զեկույցի համաձայն հաջողվել է պարզել Ադրբեջանի զինված ուժերի կողմից սպանված 80 քաղաքացիական անձանց ինքնությունը։ 42 անձինք սպանվել են ադրբեջանական զինված ուժերի հեռահար հարվածների հետևանքով, 38-ը սպանվել են ադրբեջանական գերության կամ առնվազն վերահսկողության ներքո, ֆիզիկական բռնության, դանակահարության, գլխատման, հրազենային մերձակա կրակոցի և այլ անմիջական միջոցների կիրառմամբ, 80 քաղաքացիական զոհերից 68-ը տղամարդիկ են, 18-ը կանայք։ Երևանի առաջին Ատյանի դատարանում կրկին հետաձգվել է Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորգյանի գործով դատական նիստը։ Գևորգյանի պաշտպանը նախորդ նիստում հայտարարել էր, թե չի կարող շարունակել պաշտպանությունը, իսկ այսօրվա նիստում որպես նախկին փոխվարչապետի պաշտպանը ներգրավել փաստաբան Լուսինե Սահակյանը։ Գործով մեղադրող դատախազ Գևորգ Բաղդասարյանը պնդում է, պլանավորված էր այսօրվա դատական նիստը ձախողել։ Դատավոր Աննա Դանիբեկյանը մեկ շաբաթ տրամադրել է գործի նյութերին ծանոթանալու համար, պաշտպանական կողմը դժգոհ է, ավելին է ուզում։ Գլխավոր դատախազությունը դատարան է ուղարկել Հյուսիս հարավ ճանապարհային Միջանսկ ծրագրի իրականացման ընթացքում ֆինանսական և կոռուպցիոն սխեմատիկ չարաշահումների մեկ դրվագի վերաբերյալ քրեական գործը, որով 7 անձինք են անցնում։ Տարատեսակ կեղծիքների միջոցով պետությանը հասցվել է 2.7 միլիարդ դրամի վնաս։ Մեղադրյալներից մեկը Multigroup կոնցեռնի տնօրեն, ճանապարհաշինարարական խոշոր ծրագրում ներգրաված Stones ընկերության փաստացի ղեկավար Սեդրակ Արուստամյանն է, և ընկերության աշխատանքները վերջինիս հետ համակարգող տրանսպորտի նախկին նախարար Գուրգեն Սարգսյանը։
Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը մտահոգություն է հայտնում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին մեկնաբանությունում վիրավորած Facebook-յան օգտատիրոջ դեմ վերջերս հարուցված քրեական գործի առնչությամբ։ Կազմակերպությունն իր հաղորդագրությունում նշում է, որ դա տեղի ունեցել կառավարական պաշտոնյաներին ծանր վիրավորանք հասցնելը քրեականացնող օրենսդրական փոփոխությունների խորհրդանի կողմից ընդունվելուց 2 ամիս անց և նշանավորում է Հայաստանի ժողովրդավարական նորմերի այդվում արտահայտվելու ազատության հստակ նահանջ։ Կազմակերպությունը Հայաստանի իշխանություններին կոչ է անում անմիջապես դադարեցնել վիրավորանքը քրեականացնող այս հակասահմանադրական օրենսդրության կիրառումը։ Խորհրդանական ընդդիմությունը դիմել է նախագահ Արմեն Սարգսյանին, խնդրելով համայնքների խոշորացման օրենքով կատարված փոփոխությունների հարցը վիճարկել սահմանադրական դատարանում։ Հայաստան և պատիվ ունեմ դաշինքները շուրջ 8 շարադրել են իրենց հիմնավորումները, որոնք նախագահը կարող է օգտագործել բարձր դատարան դիմելու համար։ Արցախյան 44-օրյա պատերազմում կատարված հանցագործությունների դեպքերով որոշում է կայացվել ավելի քան 800 մարդու ներգրավել որպես մեղադրյալ։ Գլխավոր դատախազությունից հայտնում են, թե մեղադրյալների թվում կան նաև զինված ուժերի բարձրաստիճան սպաներ։ Քննության համար դատարան է ուղարկվել ընդհանուր 48 քրեական գործ, 55 անձի վերաբերյալ։ Գործերը հարուցվել են զենք զինամթերքի ապօրինի շրջանառության, հաշտակություններ կատարելու, ծառայության վայրն ինքնակամ լքելու, անդամախեղումների, փաստաթղթերի կեղծման, դասալքության, իշխանազանցության և այլ դրվագներով։ Դատարան ուղարկված գործերով 8 հանձի վերաբերյալ կայացվել է մեղադրական դատավճիռ։ Քրական գործերի մեծ մասով նախաքննությունը շարունակվում է։ Քնչական կոմիտեն նոր մանրամասներ է հայտնել այս գիշեր Ազատության պողոտայում հաղթանակ զբոսայգու դիմաց հնչած կրակոցներից։ Անայտ անձը ժամը 1:30-ի սահմաններում ինքնաձիգից կրակ է բացել զբոսայգու դիմաց կայանված Range Rover մակնիշի մեքենայի մոտ գտնվող 3 անձի ուղությամբ և դիմել փախուստի։ Հարձակված կրակոցների հետևանքով 1 անձ աջ ոտքի շրջանում ստացել է հրազենային մարմնական վնասվածք, իսկ վերջինիս կինը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է բժշկական կենտրոն, որտեղ գիտակցության չգալով հացել է։ Իրավապահները հետաքննում են դեպքի հանգամանքները։ Հետեկամուտերի կոմիտեի աշխատակիցները Զվարթնոց օդանավակայանում թմրանյութեր են գտել Սան Պաուլո Դոհա Երևան ավիաչվերթով ժամանած Բրազիլիայի քաղաքացու Ստամոքսում։ Իրերի զնությունից հետո որոշվել է անձնական մաքսային զնություն անել։ Բրազիլիայի քաղաքացուն տեղափոխել են բուժկենտրոն և նրա օրգանիզմից գտել են կոկային տեսակի թմրանյութի պարունակությամբ 80 պատիճ 746 գրամ ընդհանուր քաշով։ Ի դեպ, ուղևորությունը Բրազիլիայից Հայաստան տևել է շուրջ 24 ժամ։ Բրազիլիայի քաղաքացին կալանավորվել է հայտնաբերված և արգրավված թմրանյութի արժեքը Հայաստանի սև շուկայում կազմում է շուրջ $300,000. Արարատի մարզում անհայտ անձին կամրջից քարեր են նետել այդ հատվածով անցնող Բեռնատար գնացքի վրա։ Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը հայտնել է, թե դեպքը տեղի ունեցել 3 երեկոյան Սպանդարյան 9-րդ կիլոմետր հատվածում։ Ըստ ընկերության ներկայացուցչի, սա երթուղու այս հատվածում անօրինական գործողությունների առաջին նման դեպքը չէ։ Դեպքի մասին տեղյակ է պահվել Մասիս քաղաքի ոստիկանության տարածքային բաժինը։ ԵՀԿ Միսկի խմբի համանախագահները Բաքվի և Երևանի հետ պայմանավորվել են վերսկսել իրենց այցելությունները Ղարաբաղ։ Լրագրողների հետ զրույցում այս մասին ասել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, հակամարտության գոտում կայունացումն անվանելով ԵՌԱԿՕՄ համաձայնության գլխավոր արդյունք։ Նրանք, ինչպես ես եմ հասկանում, պայմանավորվել են վերականգնել իրենց այցելությունները տարածաշրջան և տեղում զրուցել Հայաստանի Ադրբեջանի ներկայացուցիչների հետ։ Ներառյալ հանդիպումներ Ստեփանակերտում, ասել է Սերգեյ Լավրովը։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիփ Էրդողանի բանակցությունները տեղի են ունենալու սեպտեմբերի 29-ին Սոչիում։ Կրեմլի մամուլի ծառայության փոխանցմամբ երկու երկրների ղեկավարները քննարկելու են առևտրատնտեսական գործընկերությունը, իրավիճակը Սիրիայում, Լիբիայում, Աֆղանստանում և Անդրկովկասում։ Բանակցություններում նախատեսվում է քննարկել ռուս-թուրքական քաղաքական և առևտրատնտեսական գործընկերության տարբեր ասպեկտներ, ասված է հայտարարության մեջ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին վաղը մեկօրյա այցով մեկնում է Բաքու։ Ադրբեջանում Վրաստանի դեսպանությունից հայտնել են, որ Ղարիբաշվիլին մասնակցելու է տնտեսական հարցերով միջկառավարական հանձնաժողովի նիստին։ Բացի այդ, սպասվում է, որ նա կհանդիպի Ադրբեջանի նախագահի, վարչապետի և խորհրդանի նախագահի հետ։
Զոհված կամ հաշմանդամություն ձեռք բերած եւս 26 զինծառայողներ կամ նրանց ընտանիքներ հատուցում են ստացել զինծառայողների ապահովագրության հիմնադրամից։ Հիմնադրամի շահառուների թիվը փոփոխվել է։ Հիմնական շահառուների քանակը 4465-ն է, այդ թվից 416-ը հիմնադրամի շահառու էին դարձել նախքան 2020 թվականի պատերազմը։